Բարև ձեզ։ Գաղտնիք չէ, որ ազգային կյանքի կազմակերպումը որոշակի առանցք ողնաշար է ենթադրում։ Եվ որքան կանոնավոր ու ներդաշնակ են աշխատում ազգային ինստիտուտները, այնքան ավելի ներդաշնակ է ապրում հանրույթը որպես մարմին։ Որոնք են մեր ազգային ինստիտուտները։ Ինչ առանձնահատկություններ ունեն։ Ինչպես կարող ենք մենք ունենալ համերաշխ հասարակություն և ազգ, եթե 3 չառաջնորդ տեղի ունեցած Թավշյա հեղափոխության ալիքի տակ նույն փողոցային ցույցերի մեխանիզմներով փորձարվում իրավիճակ փոխել այս անգամ ոչ թե արդեն պետական համակարգում, այլ օրինակ հայ եկեղեցում։ Թեմայի քննարկման համար այսօր տաղավար ենք հրավիրել պատմաբան Վահե Թորոսյանին և անկախ մեկնաբան Հայկ Բալանյանին։ Բարև ձեզ։ Գիտենք, որ ոչ միայն եկեղեցին ունի ազգ, այսինքն ինստիտուտը, կառույցը, հավատացյալներ, այլ նաև ազգը եկեղեցի որպես ինստիտուտ, որպես առանձին մարմին, մենք ձեր կարծիքով որքանով ենք գնահատում այս հանգամանքը, ազգային մարմին լինելու հանգամանքը և նաև ազգային հարստություն լինելու հանգամանքը։ Եվ ձեր կարծիքով բացի եկեղեցուց որոնք են ազգային այն ինստիտուտները, որոնք հնարավոր է, որոնք կարող են կենսունակ են այնքան կամ կազմակերպված են, ձևավորված են այնքան, որ կազմակերպեն ազգի կենսագործունեությունը որպես օրգանիզմ։ Համեցեք։ Խնդիրը ես մի քիչ այլ ձև կդնեի։ Եթե մենք գիտականորեն մոտենանք, մենք որպես ժողովուրդ շատ հին ենք, բայց որպես քաղաքական ազգ նոր ենք կանում որպես քաղաքական ազգ։ Մեզանում այդ մենք ժամանակի բան եմ ասում, հա, մենք հին ժողովուրդ ենք, բայց եթե մենք տերմիններով խոսանք, մենք ազգը նույն ասում է ժողովրդի հետ, ազգ ազգություն որպես ցեղ, բայց եթե մենք նայենք քաղաքական ազգին որպես մոդեռնի դարաշրջանի պրոդուկտ, այդ տեսակետից մեր մոտ քաղաքական ազգի կայացումը նոր է կատարվում, և այս վերջի իրադարձությունները, որոնք դուք հիշատակեցիք, հենց այդ կայացման փուլերից մեկն են։ Արտաքին իմաստով իհարկե մենք հանդես ենք գալիս որպես մի միասնություն, հա, արտաքին ճշնամու դեմա, արտաքին աշխարհի համար, բայց քաղաքական ազգը ենթադրում է իր մեջ մասնիկները, այդ քաղաքական ազգի քաղաքացիներ են առաջին հերթին, ոչ թե էթնիկ հայեր, ոչ թե ծագումով հայեր կամ միանազգանունով մարդիկ, այլ նրանք, որոնք պատրաստ են այդ ընդհանուր ապագան, այդ ազգի հետ կիսել, մասը լինելով և այդ քաղաքական ազգի ապագան կերտելով։ Մենք հիմա նոր ենք կայանում և հասկանալի է, որ 27-21, մենք ուշացած ենք իհարկե այդ բազմաթիվ անգամներ այդ միտքը կրկնել, մենք իհարկե այդ պրոցեսը այլ ազգեր մեզից շուտ են անցել, ազգեր կան, որ միջի մաս են անցել և դեռևս շատ հեռու են դրանից, բայց այնուամենայնիվ այդ խնդիրները, որոնք բավական ծանոթ են և ինեն այլ ազգերի պատմությունից, մենք լուծում ենք 21-րդ դարում։ Դա հավելյալ վարտություններ է առաջացնում և 21-րդ դարի առանձնահատկությունները, պահանջները, մարտահրավերները ազդում են մեր այսօրվա գնահատականների վրա և մեր զարգացման առանձնահատկությունների վրա։ Այս իմաստով դե իհարկե ամենահին ինստիտուտը, որ կա մարդկության մեջ, ընտանիքն է, որ նույնպես փոխվել է դարեր շարունակ, հա, մեծ ընտանիքներից դեպի փոքր ընտանիք, դեպի նուկլեար ընտանիք եւ այլն։ Եթե խոսքը գնում է երկրորդ հոշորագույն, այսպես ասած, ինստիտուտների մասին, դա իհարկե պետությունն է, որը մենք շատ վաղուց չենք ունեցել եւ հիմա նորից մեր փորձում ենք հիշել, թե պետությունը ինչ է։ Նախկին իշխանությունը պետությունը անձնական ՍՊ-ից չէր տարբերում, որտեղ իրանց համար դա փողաշխատելու միջոց էր, և կարևորագույն իհարկե ինստիտուտը մեր համար պետության բացակայությամբ շատ կարևորված դարերի վեր, դա իհարկե ազգային եկեղեցին է, որը նույնպես իր դերը և իր գործառույթները պետք է գտնի այս նոր դարաշրջանում քաղաքական ազգի գործնեության պայմաններում, հա, մի բան է դու գործում ես համայնքային ժողովրդի պայմաններում կամ թե քո սփյուռքի տեսքով, պետականության բացակայության տեսքով, դա լրիվ խնդիրներ եւ այլ
ալպետության տարածքում եւ այլն, դա շարունակ մեր եկեղեցին գոյատևել է եւ ազգապահպանման իր գործառույթը որպես գլխավոր իր գործառույթ իրականացրել է։ Հիմա մենք գործում ենք լրիվ այլ շրջանում եւ հասկանալի է, որ այդ նոր խնդիրները, նոր մարտահրավերները պահանջելու են եկեղեցուց նույնպես ադապտացվել այդ մարտահրավերներին, ինչ որ ձև գտնել, որովհետեւ այն գործառույթը, որ ինքը իրականացնում է, ուրիշ այլ մարմին իրականացնել չի կարող, իսկ դատարկություն հանրությունը կյանքը չի հանդուրժում, չի լինի եկեղեցի, կլինի նաղանդներ, չի լինի ես մի եկեղեցին կլինի, որովհետեւ մարդկային ի վերջո եկեղեցին ինչ է, դա ասենք մարդու հոգևոր, ասենք սովի կամ մխիթարանք տվողն է, դա մարդու էությունից է գալիս, դա նրանից չի, որ եկեղեցին ստեղծվել է ոչ թե նրա համար, որ կա եկեղեցին, ինչ որ մարդիկ գալիս են, որովհետեւ մարդու պահանջմունք ունի դրա, կան մարդիկ, որոնք այդ պահանջը ունեն, այդ հոգևոր սննդի պահանջը ունեն, եւ հասկանալի է, եթե կա պահանջարկ, առաջարկներ կլինի, ու ուստի այս իմաստով եկեղեցին մնալու է պահանջված, այլ հարց է, թե ինչպես է ինքը ադապտացվելու այդ մարտահրավերներին եւ ինչպես է ինքը որպես ինստիտուտ, որպես մարմին փորձելու այս նոր ժամանակաշրջանում լինել մրցունակ, հա, դա բաց բառ չի, որովհետեւ ի վերջո այդ դա պայքարը մարդու հոգու համար, չգիտեմ, պայքար է նաեւ այլ կրոնական կազմակերպությունների հետ, դա մրցակցությունը, որտեղ դու պետք է ապացուցես, որ դու այդ հոգևոր մխիթարանքը ավելի լավ ես կարողանում մարդկանց մատուցել եւ ինչպես ես դու կարողանում այս նոր ժամանակաշրջանում ազգային պետության մեջ, երբ որ անհատները արդեն ոչ թե համայնքի, ասենք մեծ ընտանիքների անդամներ են, հա, ասենք այդ գերդաստանների, լրիվ այլ հարաբերությունների, երբ որ մեծ ասես փոքրը լսում են եւ այլ ազատ քաղաքացիների, դա խնդիր է, որը նույն Եվրոպայում եք տեսնում եք, որ եկեղեցին չի կարողանում տանել, դա նույնպես միայն հայերին չի հատուկ կամ ինչ-որ մեր համար նորություն պետք չլինի, երկրներ կան, որտեղ եկեղեցին այդ ֆունկցիան չի կարողանում իրականացնել կամ չի կարողացել իրականացնել, դա շատ բարդ խնդիր է, այլ հարց է, որ մարդիկ ի վերջո գիտեք ինչ, ես հավատացյալ մարդ չեմ, բայց ես հասկանում եմ հետևյալը, որ մարդու համար այդ մխիթարանքը իսկապես շատ կարևոր է, որովհետև եթե ինքը մեկը այդ ձևը գտնում է, ուրիշ հարցը, որ դա վերածվում է կոնսյումերիզմի, հա, սպառողականության ոգուն կամ չգիտեմ, այդ հոգևոր սովը լրացվում է այլ բաներով, բայց ինքը լրացվում է, ինքը լրացվելու է մեկի, բարդ խնդիր է իհարկե, բայց ես կարծում եմ, որ պետք է ընդամենը սկսենք խոսալ դրա մասին, որովհետև դա իսկապես մի օրվա խնդիր չի եւ մի մենակ եկեղեցու խնդիր չի նաեւ իմ կարծիքով։ Հավանաբար գործընթացը բնականաբար երկկողմանի է, այսինքն հանրությունը, եթե ես փորձեմ բխեցնել ձեր խոսքից, հանրությունը մի կողմից հանրությունը պիտի փորձի իր նոր վերաձևակերպումների մեջ, կանվանենք դա այսօր քաղաքական ազգ, հուսանք դա միայն քաղաքական ազգ ձևավորելու գործընթաց է, այդ նոր ձևափոխումների մեջ կարողանա արժեքները տարբերել ապրելակերպից, մյուս կողմից էլ այն ինստիտուտները, որոնք ավանդաբար, հատկապես ավանդական ինստիտուտները, ինչպես օրինակ եկեղեցին, պատմական ժամանակաշրջանում տարբեր պատմափուլերում տարբեր գործառույթներ են նաև ունեցել իրենց հիմնական կրոնատիսական բաղադրիչից բացի, նրանք էլ հանրության մեջ նոր ձևով տեղավորվելու խնդիրը լուծեն, այսինքն դա միևնույն է երկկողմանի գործընթաց է, արդյոք մենք գործընթացին այս պահին կարողանում ենք նայել երկկողմանիության տեսանկյունից, խնդրեմ պարոն Թորոսյան։ Ազգի արդյունավետ կենսագործունեության համար շատ կարևոր է, որ այդ ազգային ինստիտուտները իրար հետ համագործակցեն եւ արդյունավետ համագործակցեն, տվյալ պարագայում խոսքը գնում է ազգային հաստատություններից, պետության եւ եկեղեցու մասին, նրանցից մեկը իր բազմադարյա գործության ընթացքում գրեթե անփոփոխելի եղել, իսկ մյուսը, այսինքն պետությունը կառավարման համակարգի տեսանկյունից կամ բնույթով ժամանակ առ ժամանակ փոխվել է, բայց մենք գիտենք, որ եկեղեցին այս իր առաջին 2000-ամյա գործության ընթացքում կարողացել է համագործակցել հաճախ փոփոխվող պետության հետ, այսինքն այս մի ինստիտուտի հետ, եւ կարողացել է
եկեղեցական, սուտ կրոնական հաստատություն լինելով հանդերձ, չափազանց մեծ ազդեցություն ունենալ և ներգրաված լինել ազգային կյանքի գրեթե բոլոր բնագավառներում։ Պետության և եկեղեցու հարաբերություններ, այսօրվա հարաբերությունները, որոնք օրենքով կարգավորված են, կանոնապես կարգավորված են, այլ էին միջնադարում, երբ ձևավորվում էր եկեղեցին, և այլ էին հատկապես, երբ քրիստոնեությունը պետականորեն ընդունվեց Հայաստանում, և եկեղեցական նվիրապետությունը վերջնականորեն ձևավորվեց։ Եկեղեցին այսօր հասարակական, քաղաքական շատ ոլորտներում, սոցիալ-տնտեսական, մշակութային, ներգրաված չէ, և դա թերևս ժամանակի և աշխարհընկալման և հասարակական հարաբերությունների բնույթից է բխում, բայց այլ բաներ միջնադարում և եկեղեցու զուտ եկեղեցական կրոնական գործառույթից զատ նաև հասարակական, քաղաքական, մշակութային, սոցիալ-տնտեսական բնագավառներում ունեցած դերն ու ազդեցությունը չափազանց բարերար ազդեցություն է ունեցել ազգի կենսագործունեության առումով։ Եթե այսօր մենք տարանջատում ենք իշխանության 3 ճյուղեր՝ գործադիր, դատական և օրենսդիր, և հայացք ենք ձգում դեպի միջնադար, ապա տեսնում ենք, որ այս իշխանությունից առնվազն 2-ում եկեղեցին ունի շատ լուրջ ներգրավվածություն։ Մենք գիտենք, որ պետականորեն ընդունումից առաջ, եկեղեցական նվիրապետության ձևումից առաջ կարևորագույն հարցերը երկրում վճռում էին աշխարհաժողովները, թագավորի գլխավորությամբ, որոնք 301 թվականից հետո աստիճանաբար իրենց տեղը զիջեցին եկեղեցական ժողովներին, և հասարակական հարաբերությունները սկսեցին կարգավորվել այդ ժողովներում ընդունված կանոններով կամ այդ ժողովների կողմից հաստատված այլ կանոնախմբերով, որոնց հեղինակները մեծ մասամբ հոգևորականներ էին, և ամենևին էլ պարտադիր չէր, որ այնտեղ ընդունված կանոնները վերաբերեին որևէ հոգևորականի կամ զուտ եկեղեցուն, դրանք վերաբերում էին հասարակական ամենատարբեր հարաբերություններին, այդ թվում նաև ամուսնա-ընտանեկան հարաբերություններ, այսինքն եկեղեցին ներգրավված էր հասարակական կյանքի այդ բնագավառում։ Սոցիալ-տնտեսական առումով կամ զուտ սոցիալական առումով շատ հետաքրական, օրինակ, Աշտի շատի եկեղեցական ժողովը, երբ հեթանոսության դեմ ընդունված կանոններից կամ որոշումներից զատ նաև սոցիալական հաստատություններ հիմնելու որոշում կայացվեց, այսինքն եկեղեցին մտավ նաև փորձեց կարգավորել կարիք ունեցող կամ որևէ օգնության սպասող հասարակության անդամի ուրեմն կյանք, և փորձեց կարգավորել օժանդակել նրան այդ առումով։ Եվ իհարկե մենք գիտենք, որ երկար ժամանակ հայոց կաթողիկոսը ղեկավարել է մեծ դատավարություն գործակալությունը, և այդ առումով նաև իրավական այդ դատական իշխանության առումով ունեցել է իր ազդեցությունը, և պետության հետ միասին կարողացել է կարգավորել և հասարակական հարաբերությունները, և ազգի արդյունավետ կենսագործունեությունը։ Բայց եկեղեցու դերակատարությունը մեկ է, երբ գոյություն ունի ազգային պետություն, միևնույն ժամանակ այլ և չափազանց ավելի բարդ է, երբ այդ ազգային պետությունը գոյություն չունի, կամ կենտրոնաձիգ պետությունը, հայկական պետությունը գոյություն չունի։ Այդ պայմաններում եկեղեցին, ընկնելով բավական ծանր իրավիճակում, առավել ևս եթե հաշվի առնենք, որ պատմական տարբեր շրջափուլերում և բավական երկար ժամանակահատված մենք գործ ենք ունեցել այլակրոն պետությունների և այլակրոն իշխանությունների հետ, եկեղեցու դերակատարությունը այդ պարագային թերևս ավելի է մեծանում։ Մեզանում թերևս կասկած չկա այն կարծիքի վերաբերյալ, որ պետության, պետականության բացակայության պայմաններում, ավելի շատ կենտրոնաձիգ պետության բացակայության պայմաններում, եկեղեցին իր վրա վերցրել է այդ բացակայող պետության շատ գործառույթներ, թեև պետության գոյության պարագայում ևս ունեցել, ինչպես արդեն նշեցինք։ Եվ այս տեսանկյունից սխալ չի լինի ասել, որ եկեղեցին նաև պետականության կրող է եղել։ Ազգային ազատագրական պայքար մի երևույթ, որը ինքնին և քաղաքական է, և ազգային է, և հաճախ չունի կրոնական երանգավորում, հատկապես ուշ միջնադարում և նոր ժամանակներում, հիմնականում գլխավորել է հայոց եկեղեցին։ Միջնադարում, միջազգային հարաբերություններում, արտաքին հարաբերություններում, հատկապես Կիլիկիայի կանթակավորության ժամանակ արտաքին հարաբերությունների պատասխանատվությունը իր վրա հաճախ վերցրել է եկեղեցին, որովհետև այն պետությունները կամ իշխանությունները, որոնց հետ համագործակցել կամ հարաբերվել է հայկական թագավորությունը, արտաքին հարաբերությունների օրակարգ հաճախ դրել են դավանական խնդիրներ,
հաճախ դրել են եկեղեցիների միության խնդիրներ եւ անգամ Կիլիկիայական թագավորությանը ֆինանսական օժանդակություն տալը դիտվել է այդ հարաբերությունների դաշտում, այսինքն կարևորագույն նախապայման է համարվել եկեղեցիների միությունը կամ այս կամ այն ծիսական փոփոխությունը, այսինքն եկեղեցին իր գոյության մեծ ժամանակահատվածի մեծ մասում լրջորեն ներգրավված է եղել ոչ միայն ազգի հոգևոր եկեղեցական կյանքում, որը բնույթով տարբեր է քաղաքականից, սոցիալ-տնտեսականից եւ հասարակականից, այլ հենց այդ բնագավառներում եւս, եւ գրեթե այս 2000-ամյա գոյության ընթացքում կառավարման տեսանկյունից, կենսագործունեության տեսանկյունից լուրջ շեշտակի փոփոխություններ չի կրել, այսինքն այն համակարգը նվիրապետական, որ ձևավորվել է պետականորեն ընդունումից հետո եւ իր կենսագործունեությունը շարունակել է այս դարերի ընթացքում, պահպանել է եւ թերևս կասկած չկա, որ դրա արդյունավետությունը արդեն ժամանակի կողմից թերևս այլևս հաստատված է եւ այն փոխելու անհրաժեշտություն չկա, եւ դա միայն ու միայն կարող է վնասել այդ ավանդական ազգային հաստատության դերին անշուշտ։ Երբ ազգային հաստատության դեր ենք ասում, հավանաբար առաջինը կամ հիմնականը նկատի ենք ունենում ազգային ինքնության խնդիրը։ Մենք շատ հաճախ ենք ասում, որ ազգային ինքնության, ազգապահպանության գործում մեծ դեր ունեցած ինստիտուտներից մեկը մեր պարագայում երևի խոշորագույնը եկեղեցին է, եւ անցյալ ժամանակով ենք դա շատ շեշտում, հավանաբար հղում ունենալով պատմական այն իրողությունը, երբ ազգային ուծացման խնդրի առջև մենք հաճախ ենք կանգնել, բայց ինքնության ձևավորման խնդիր եւ ինքնության հաստատման ինքնորոշման խնդիր ունի նաեւ 21-րդ դարի հանրությունը, ազգը։ Ձեր կարծիքով այս համարումը ազգային ինքնության պահպանման այսօր վերագրվում է եկեղեցուն, այսօր նրա գործառույթն է, կարող է նույնպես մեծ դեր խաղալ, թե ոչ, երբ մենք ունենք ազգային պետություն, բարեբախտաբար։ Ես որ ասեցի, որ ժամանակաշրջանները փոխվել են, այդ դերի եւ ձեր ասացի ինքնության ընկալման մեջ էլ է փոխվել քաղաքական ազգի կայացման միավորը, դա քաղաքացին է, որը աշխարհիկ է, որը առաջնորդում է առաջին հերթին իրավական, քաղաքական, սոցիալական, տնտեսական հանգամանքներով, եւ կրոնի գործոնը այդտեղ գնալով նվազում է։ Այլ հարց է, որ մնում է մեկ ոլորտ, որը պահպանվում է, մշակույթն է, որովհետեւ մենք այնուամենայնիվ քրիստոնեական մշակույթի կրող ենք, նույնիսկ եթե դա չենք գիտակցում, բայց այդ քրիստոնեական մշակույթի որակը չի ընկալվում որպես եկեղեցական մշակույթ, ընկալվում է որպես ընդհանուր, նույնիսկ ասենք կարանք ասենք համամարտկային քրիստոնեական մշակույթ, որի մեջ տարբեր քրիստոնյա ազգերի կամ բոլոր քրիստոնյա ազգերի ինչ-որ մի հետքը կա կամ ընկալումը կա։ Այս իմաստով եկեղեցու դերը արհեստական, պետք է ընդունենք, որ արհեստական ոչ մի բան չի ստացվի։ Եթե արհեստական բաներ արվեն, դա միշտ հակազդեցություն առաջացնելու։ Բացի այդ, չի կարող լինել որևէ մարմնի, այսպես ասած, գլխավոր խնդիրը հենց ինքը մարմինը։ Ինքը պետք է ավելի մեծ խնդիր տնի իր տիրույթից, իր եսից ավելի բարձր, ավելի ընդարձակ։ Ձեր հեռուստակայանի նպատակը շուտակատ հեռուստակայանը չի։ Ձեր հեռուստակայանի նպատակը մարդկանց ինֆորմացիա տրամադրելն է, որոշակի ձեր ընկալած միսիան, հա, մշակույթային, քաղաքական ինֆորմացիոն իրականացնելն է, եւ այդ ձեր տեսլականները հանրությանը փոխանցելն է։ Եթե մարմինը աշխատում է ինքը իր վրա եւ փորձում է ասել, դե գնահատեք ինձ, որովհետեւ ես կամ, դա ոչ մեկին հետաքրքիր չի։ Հիմա, եթե խոսքը գնում է ինքնության մասին, ես արդեն ասացի, այդ ինքնությունը արդեն հիմնականում քաղաքական է լինելու, որի մեջ մենք պետք է հստակ հասկանանք, որ այդ Սփյուռք Հայաստան բաժանումը գնալով մեծանալու է։ Գնալով մեծանալու է, որովհետև մենք պետք է ընկալենք, որ դա, այսպես ասած, վերջին փաստարկն է, երբ մենք փորձում ենք այդ էթնոնացիոնալիզմի
անցնենք դեպի քաղաքական, պետք է ընկալել, որ այդ մարդիկ այլ քաղաքական ազգի անդամ են հայկական ցակմամբ, եւ այդ սփյուռքը 21-րդ դարում, հայց այդ նույն պատճառով դեպի ժամանակաշրջանն է փոխվել, չի կարող պահպանվել։ Սա 18-րդ, 19-րդ դար չի, երբ որ դու կարող ես ապրել փակ համայնքում, գետոյում։ Իրար աղջիկ տայք, չգիտեմ, իրար տղա վերցնեիք, միայն մի եկեղեցի գնայիք եւ այլ հիմնական տիտղոսային ազգի չփեք եւ դարով մնայք որպես մի համայնք փակ, ասենք, չգիտեմ, մարոկաների կամ ամիշների նման 21-րդ դարում դա հնարավոր չի, հնարավոր չէ իհարկե, եւ որը մեկը չէլ փորձում դա անել, կարծում եմ, չէ, որտեվ դա անհույս է, այո, բայց մենք պետք է ընդունենք, որ գլխավոր խնդիրը հայ եթե մնալու է սողում այս պետության սահմաններում, այդ գլխավոր առանցքից ելնելով պետք է մենք ընկալենք դա մեր ազգային ինստիտուտները ինչպես ենք պատկերացնում, եւ կենտրոնակայանը, չգիտեմ, նպատակը, գլխավոր դերը, տեսլականը դա Հայաստանն է, այս Հայաստանը, որ մենք ունենք, կերակրել նոր երիտասարդայինով սփյուռքը, որպեսզի այնտեղ սփյուռք մնա, անիմաստ ինքնասպան մի գործունեություն է։ Եթե մենք չէ, նախ պիտի մնա, որովհետեւ հիմա հենց այդ մնալն է։ Ինքը ես խիստ կասկածում եմ, որ ինքը կմնա, որովհետեւ գնալով ոչ հայերեն են սովորում, ոչ հայկական դպրոցներ կան, մի հատ Ռուսաստանի վիճակը նաեւ քանի հատ հայկական դպրոց կան այդտեղ։ Քանի հատ, չգիտեմ, հայկական թերթ կա կամ հեռուստակայան կա կամ հայկական կյանք կա թե չկա այդտեղ։ Իրանք հիմնականում դառնում են կամ արագ ռուսանում են կամ դառնում են ասես ինչ որ ոչ ռուս են դառնում, բայց հայել չեն դառնում, ասես ընդհանուր ինչ որ կովկասյան ինչ որ մի բան է, ռուսալեսու, ռուսական պոլոբլատնոյ, հա, ասենք հիաշտությամբ եւ վարկով եւ այլն, ինչ որ մի հատվածը պահպանում է, ինչ որ մի հատվածը չի պահպանում, ինչ որ մի հատված կա որ ազգաններին փոխում, որպեսզի պաշտոն ստանան, շատ տարբեր են։ Իհարկե սփյուռքը առանձին թեմա եւ բավական բարդ է, ուզեմ ասեմ, այդ թեման ցավոտ թեմա է, բայց պետք է մենք ստապ գնահատենք եւ հասկանանք, որ այն ամենայնի 21-րդ դարում պահել սփյուռքը այնպես ինչպես պահվում էր 17-րդ դարում չի ստացվի։ Այո, եթե մենք ռեալիստ խնդիր ունենք այսօր, ինչ որ ձևով պահել սփյուռքը սփյուռքի հետ կապը, ինչ որ ձևով մեր պատկերացրած ձևով 21-րդ դարին հարիր պետությանը, մեր այսօրվա պետության հայեցակարգին հարիր ինչ որ մի ձևով պահել սփյուռքը, արդյոք ազգային մարմինները, որոնք ավանդական սփյուռքի հետ ապրելու, ընդրոն ոչ թե աշխատելու, ինչպես շատ հաճախ է ալում, այլ թույլ տվեք ասել, հենց սփյուռքի հետ ապրելու փորձառություն ունեն, չեն կարող կամրջի դեր հանդիսանալ, որպիսի մեր պատկերացրած սփյուռքը եւ մեր պատկերացրած Հայաստանը որևէ ընդհանուր հայտարարի կան, որևէ ընդհանուր հողի վրա, ինչպես թեկուս քաղաքական ազգի ձևակերպան, այսինքն եթե այդ մարդիկ պահանջ ունեն մնալու, որինչ արվի, ինչի վերաբերյալ, որ կորոշվի, որոշի 21-րդ դարում ապրող հայ ժողովուրդը, ես կարծում եմ, որ ես դա չեմ կարող որոշել, ես կարծում եմ, որ քանի որ խոսքը գնում է արդեն գործող հայկական պետականության պայմանների մասին, գործող հայկական պետականությունը ինքը ունի իր օրակարգը, իր քաղաքական խնդիրները, իր նպատակները, որոնք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների այս երկրի համար դոմինանտ են։ Առավելագույնը ինչ կարա անի այս իմաստով Հայաստանը, դա հայկական պետականությունը, Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի համակրելի, պիտի լինի ուժեղ, պիտի լինի մարդկանց համար ձգողական, որպեսի այն մարդիկ, որոնք հայ են կամ նույնիսկ եթե ոչ հայ են, ի վերջո մենք տեսնենք, ասենք ներգաղթները Ամերիկա գնում են ոչ թե այն պատճառով, որ իրենք ծագումով ամերիկացի են, կամ Գերմանիա գնում են ոչ այն պատճառով, որ հանգարց հիշեցին, որ պապը պարզվում է գերմանացի, այտենց բան չկա, գնում են լավ կյանքի համար, գնում են լավ կյանքի համար, որովհետև իրանց համար պատկերացումները, որ այնտեղ իրանց համար, չգիտեմ, իրենց երեխաների համար ավելի լավ կլինի, ոչ ոք չի գնում Ֆրանսիա, որովհետև ինքը ֆրանսացի է, Համոլանդիա, հա, հայերն էլ Հայաստան են գալիս այն պատկերացումը, որ այստեղ կյանքը լավ է, Գերմանիա չեն գնում համենայնիվ, եթե խոսքը գնում է հայապահպանության մասին, եթե խոսքը գնում է հայապահպանության մասին, Հայաստանը պետք է լինի այնպիսի երկիր, երբ որ այդ մարդիկ ուզենան գան ստեղ եւ հիշեն կամ մոգունեն, սուտ գրեն, որ տատը հայ ա եղել, մենակ թե գանանք դեն Հայաստան, սա մի տարբերակն է։ Եթե խոսքը գնում է համագործակցության մասին, այնտեղի ռեսուրսը օգտագործելու, դա նույնպես պետական պետությունը, առաջնային ինստիտուտը, հա, որը
Այսպես ասած, այդ խնդիրը պետք է իրականացնի, մեր չգիտեմ, մեր արտգործնախարարության միջոցով, տարբեր գյատեշտների միջոցով։ Ես կարծում եմ, որ այդ ճանապարհն ալնելու, բայց եթե մենք խոսում ենք, մենք խոսակցությունը գնաց եկեղեցու մասին, ցավոք պետք է ընդունենք, մենք այնպես բազմաթիվ եկեղեցիներ ունենք, չգիտեմ, Կալկուտայից, Բոմբեից սկսած, Մադրաս, Չինաստան, Ուկրաինա, Լեհաստան եւ այլն, որտեղ տասնյակ վանքեր կան, եկեղեցիներ կան, հայ չկա։ Եվ հիմա էլ են կառուցում եկեղեցիներ, չգիտեմ, Ռուսաստանում, Սամարայում, չգիտեմ, Սիբիրներում եւ այլն։ Լավ են անում, որ կառուցում են։ Ոչ մեկին չեմ մեղադրում, ոչ մի բան չեմ պահանջում։ Ես ուղղակի ենթադրում եմ մեծ հավանականությամբ, որ մի 50 տարի հետո կմնա այդ եկեղեցին հանձնված արդեն ռուստերի համայնքին, ու ոչ մի հայ։ Ու թող 100 տարի հետո լինի։ Սա ճանապարհ չի։ Եթե մենք խոսում ենք խնդիրը լուծելու մասին, դեռ խնդիրը պետք է լուծես, պետք է խոսաս անկեղծ։ Ահա, մենք հասկանալ ենք, հայերը ուր պիտի գնան։ Ես ասացի, ես ա երկիրը։ Ես պիտի ուզենամ։ Դրա համար, որպեսի ուզենամ, այս երկիրը պետք է այնպեսի երկիր կայանա, որպեսի մարդիկ ուզենան, ինչպես հիմա ուզում են գնան Հոլանդիա, հանձնվեն կամ Շվեդիա։ Շատ լավ, պարոն Թորոսյան, ձեր կարծիքով ինչ խնդիր է ապրում այսօր Հայաստան Սփյուռք հարաբերությունը եւ ազգային մարմիններն այդ հարցում ինչ դեր կարող են կատարել, որպեսի իսկապես հայերը ուզենան գալ Հայաստան, ոչ միայն այն պատճառով, որ այստեղ բարեկեցիկ է ֆինանսական, տնտեսական իմաստով ապրելը, այլ որովհետեւ այդպիսի բարեկեցիկ երկրներ շատ կան աշխարհում եւ կարելի է նաեւ այնտեղ գնալ, բայց հայերից շատեր ուզում են հենց Հայաստան գալ, որը նաև բարեկեցիկ կլինի, հակառակ դեպքում չեն գա, կմնան դրսում Սփյուռքահայ։ Անշուշտ Հայաստան Սփյուռք հարաբերություններում եկեղեցին բավական մեծ դերակատարություն ունի, քանի որ քաղաքական իշխանությունը տարբեր երկրներում ապրող հայ համայնքների վրա վարչական քաղաքական իշխանություն, այսպես ասած, չունի։ Ինչպես օրինակ Կիլիկիայական թակավորության դեպքում, Կիլիկիայի թակավորը մեծ հայքում կամ Հայաստանում ապրող մոնղոլների տիրապետության տակ գտնվող հայերի նկատմամբ չուներ վարչական քաղաքական իշխանություն։ Եվ հայապահպանության գործում, որը նաև մեր պետության որպես ազգային ինստիտուտի կարևոր առաքելություններից մեկն է, պետք է իրականացվի եկեղեցու հետ համագործակցության միջոցով, որովհետև եկեղեցու և ամենայն հայոց կաթողիկոսի հանգամանքը, ինչը արտահայտված է նաև նրա տիտղոսում, այդ հնարավորությունը համայնքի վրա, այլ երկրներում ապրող հայ համայնքի վրա ունենալ որոշակի ազդեցություն իրական է եւ ունի։ Ի վերջո տիտղոսի փոփոխությունը տեղի ունեցավ մի ժամանակահատվածում 11-րդ դարում, երբ Հայաստանի սահմաններից դուրս ձևավորվեցին հայկական համայնքներ, այնտեղ ձևավորվեցին նաև եպիսկոպոսական աթոռներ, եւ ամեն հայոց կաթողիկոսը, որը մինչեւ 11-րդ դարի երկրորդ կեսը կոչվում էր կաթողիկոս հայոց մեծած, այսինքն մեծ հայքի, այլևս չէր բավարարում ժամանակի պահանջներին, որովհետև հարց էր առաջանում, իսկ ով է Հայաստանի սահմաններից դուրս ապրող հայ կաթողիկոսը։ Դրա համար շատ ճիշտ լուծում գտնվեց եւ փոփոխվեց տիտղոսը, եւ այսուհետեւ էթնիկ հատկանիշը դրվեց այդ տիտղոսի հիմքում, եւ նա կոչվեց կաթողիկոս ամենայն հայոց։ Անշուշտ հայրենադարձությունը բոլորի զերազանքն է, որ վերադառնան հայրենիք, իրենց բուն հայրենիք, մայր հայրենիք, բայց միևնույն ժամանակ մտածել, որ հայության մի քանի միլիոն հատվածը կարճ ժամանակահատվածում կգա Հայաստան, կամ երբևիցե դրա մի հսկայական հատվածը կունենա ցանկություն թողնել այն երկիրը, որտեղ արդեն մի քանի սերունդ է ապրում եւ կայացել է, անշուշտ դժվար է։ Այսինքն մենք հստակ գիտենք, որ առաջիկայում մի քանի տասնամյակի, նույնիսկ մի քանի հարյուրամյակի ընթացքում հայկական Սփյուռք եւ հայկական համայնքները գոյություն են ունենալու Հայաստանի սահմաններից, գոյություն են ունենալու, եւ որքան էլ մեր պետությունը կայանա եւ ուրեմն այստեղ ազգային ինստիտուտները կանան, կյանքը շատ լավ լինի, այնուամենայնիվ հայկական համայնքներ լինելու են, իսկ թեկուզ 1-2 համայնքի գոյության դեպքում արդեն պետությունը եւ նաեւ եկեղեցին պիտի մտածեն այդ համայնքում ազգային կյանքը կազմակերպելու մասին։ Եվ այստեղ եկեղեցին չափազանց մեծ փորձառություն ունի, որովհետեւ սկսած միջնադարից հայկական համայնքներում կրթական կյանքի կազմակերպման, ազգային հաստատությունների ձևավորման գործում եկեղեցին ունի շատ հարուստ փորձ, կան այլևս նրա ազդեցությունը, նրա հեղինակությունը ընդունող եւ վայելող ուրեմն հաստատություններ, որոնք դրանի բարեգործական հաստատություններ, կրթական, մշակութային, որոնք ծերասերտորեն համագործակցում են եկեղեցու հետ, եւ այս հարցում Հայաստան-Սփյուռք հարաբերությունների եւ Սփյուռքում հայապահպանության հարցում
եկեղեցին անշուշտ պետության հետ պիտի համագործակցի եւ թերևս ունի շատ ավելի լայն թերևս իրավական ազդեցություն, ավելի շատ կանոնական ազդեցություն, որովհետեւ այնտեղ էլ ապրում են հենց հայ առաքելական եկեղեցուն, ուրեմն հայկական եկեղեցու հետևող հայորդիներ, զավակներ եւ այդ առումով նրանց վրա եկեղեցին ունի չափազանց մեծ ազդեցություն, դրական իմաստով անշուշտ եւ այդ ազդեցությունը կանոնական է։ Պետությունն էլ ունի անշուշտ իր ազդեցությունը, բայց վարչական եւ քաղաքական չէ։ Այդ կար դեսպանատների արտաքին գործերի նախարարության միջոցով, բայց եկեղեցունը մի փոքր այլ է, այնտեղ կանոնական է։ Եվ այս տեսանկյունից եկեղեցու առաքելությունը ազգապահպանման գործում չափազանց մեծ կարևորություն ունի։ Հայրենադարձության հարցում ևս եկեղեցին ունի այդ մեծ կարևորությունը, եւ խորհրդային իշխանության տարիներին, եթե հալածանքները մի փոքր զսպվում էին եւ զերծենում շատ այլ ծայրահեղական միջոցներ կիրառելուց, հաճախ նրա համար, որ եկեղեցին դիտվում էր որպես հայրենադարձության կազմակերպման համար կարևոր միջոց, եւ այդպես էլ էր։ Այսինքն անգամ խորհրդային իշխանության պարագայում եկեղեցու դերը Սփյուռքի հետ հարաբերություններում չէր թերագնահատվում, ավելին հասկանում էին, որ եկեղեցու ազդեցությունը Սփյուռքի վրա կարելի է օգտագործել, բայց իհարկե այ հաշիվներ ունեին խորհրդային իշխանությունները կազմակերպել հայրենադարձություն, աքսորել եւ այլն, բայց միևնույն ժամանակ մենք գիտենք, որ այդ հայրենադարձության ժամանակ եկան Հայաստան հայորդիներ, Սփյուռքից զավակներ, որոնք մեծ նպաստ բերեցին մեր գիտությանը եւ տարբեր ոլորտներում ունեցան չափազանց մեծ նշանակություն, ներդրում ունեցան։ Եվ այս տեսանկյունից այսօր, չնայած առկա բոլոր մարտահրավերներին, Սփյուռքում մուծացման եւ այլն, եկեղեցին պետք է շարունակի իր առաքելությունը։ Դրանք հայորդած տների միջոցով են, կիրակնորյա դպրոցների, այս կամ այն կերպ կազմակերպվող դասընթացների միջոցով, որոնք մի համայնքում կան, մյուս համայնքում չկան, այս հրավերը պիտի ուշադրություն դարձվի, այսինքն կանոնակարգվի, ստանա կանոնական բնույթ եւ այն երկրներին, որտեղ չկան հայկական կանոնավոր գործող դպրոցներ, անշուշտ պիտի ջանք եւ երանդ գործադրվի, որպեսզի դրանք լինեն, ինչպես օրինակ Բեյրութում է, չէ՞։ Այնտեղ ուղղակի պարտություն ես ապրում, երբ տեսնում ես, որ հայոց եկեղեցու տաղավարտների ժամանակ ոչ աշխատանքային օր ամբողջ երկրում, այսինքն այնտեղ դա հայ համայնքի եւ անշուշտ նաեւ եկեղեցու ունեցած ազդեցության եւ այդպես բազմաթիվ այլ երկրներում, այսինքն եկեղեցին ոչ միայն պիտի աշխատի հայապահպանության գործում տարբեր երկրներում հայ համայնքի հետ, այլ օգտագործի հենց այնտեղ հայ համայնքի ներուժը տվյալ երկրի քաղաքական իշխանության վրա ինչ որ ազդեցություն, չեմ ասում ճնշելու աշխուշչունի այդ միջոցը, բայց իշա իրեն ինչ որ ուրեմն արտոնություններ ստանալու ուղղությամբ, եւ պետության այդ համագործակցությունը այս իմաստով պիտի կայանա եւ պետք է ունենա բոլոր միանգամայնալ զարգացումներ։ Շարունակում ենք զրուցել Ազգային ինստիտուտների կենսագործնության մասին նոր ժամանակներում, տաղավարում մեզ հետ են պատմաբան Վահե Թորոսյանը եւ անկախ մեկնաբան Հայկ Բալանյանը։ Հաղորդման առաջին հատվածում մենք մասամբ անդրադարձանք ավանդական կառույցների, ավանդական ինստիտուտների, ասկային ինչպիսին են օրինակ նաեւ հայ եկեղեցին մեր կյանքում փոխհարաբերությանը ժամանակների հետ։ Բնականաբար պատմական երկարատև գործնություն ծավալած ինստիտուտները բոլոր ժամանակներում ունեն ժամանակի հետ քայլելու, ժամանակի հետ ադապտացվելու խնդիր եւ բարեկարգման, բարենորոգման ակտուալությունը նրանց կյանքում երևի միշտ եղել է, որքան էլ ավանդական են իրենց ծիսադավանական իմաստով, կազմակերպման, կանոնիկ 21-րդ դարում իհարկե նոր խնդիր կա դրված ավանդական կառույցների եւ նոր հանրության նոր ընկալումների ադապտացիայի։ Ձեր կարծիքով ինչ է նշանակում բարենորոգումը ավանդական կառույցի, օրինակ եկեղեցու, խոսվում է դրա մասին, ինչ է նշանակում, այսինքն պիտի եկեղեցին ինչ այն դավանաբանությունը իր փոխիր, չգիտեմ, Մաշտոց Տիսամացյանի փոխարեն այլ Տիսամացյանով արարողություններ կատարի, ինչ է դա նշանակում եւ արդյոք այս սրա մասին են խոսակցությունները, սրա մասին կան խորքային խոսակցություններ, հանրությունն ինչ է պահանջում դրա տակ եւ արդյոք դա է պահանջում։
Ես կշարունակեմ այդ նախորդ ասածից, ավելի ճիշտ կամփոփեմ, ինչ որ ուզում էի ասել։ Խոսքը իհարկե նավանաբանական, չգիտեմ, աստվածաբանական, ծիսական փոփոխությունների մասին չի, իմ գործը չի, եւ բժշկիանքը։ Խոսքը նրա մասին է, որ մեր եկեղեցին եւ յուրաքանչյուր կառույց, եթե ուզում եմ մնալ, ոչ միայն եկեղեցին, ինքը պետք է լինի քաղաքանապես, սոցիալապես ակտուալ։ Քաղաքական մեր ժողովրդի, մեր ազգի առջև, մեր պետականության առջև կանգնած խնդիրներին ինքը այդ մարտահրավերներին պետք է համարժեք արագ եւ արդյունավետ պատասխաններ գտնի, ներկայացնի իր գործառույթները, իր անելիքները եւ հանրության կողմից դա անկասկած կընդունվի։ Բացի այդ, ես կարծում եմ, որ այն հին նախկինում եկեղեցին ոչ միայն զուտ նեղ կրոնական կազմակերպություն, դա նաև մշակույթի կենտրոն էր, կրթության կենտրոն էր, գիտության կենտրոն էր, հա, որտեղ այդ ամենը կենտրոնացած էր բոլոր ազգերի մոտ եկեղեցու սահմաններում, դրանից դուրս չկար։ Ես կարծեմ այդ գործառույթները, նաև սոցիալական գործառույթները որոշակի ես նորություն չեմ կարա հայտնեմ, որովհետև այդ տեխնոլոգիան է, դա տեխնոլոգիա է, դա ինչ որ հայտնագործություն չի։ Ընդամենը պետք է միշտ զգալ, միշտ լինել ակտիվ, աշխատել, եւ ես կարծում եմ, որ կգա այն ընկալումը նաեւ հանրության կողմից, որ այդ մարմինը պետք է նաեւ պաշտպանել, այս այդ նույն հանգամանքներով, որ Վահեն ասեց, արդեն դրսի գործառույթների համար, բայց հիշելով, որ այնուամենայնիվ կենտրոնական այստեղ է, ես կարծում եմ, որ նորություն այդտեղ չկա, ուղղակի պետք է այդ աշխատանքը կատարել եւ կատարել հենց ոչ այնքան ինչ որ դավանաբանական, աստվածաբանական ինչ որ բաներից ելնելով, այլ զուտ սոցիալական, քաղաքական, կրթական, գիտական խնդիրներ լուծեց, երբ որ այդ մարմինը դառնում է ակտուալ խնդրի գործառույթ է իրականացնում, ինքը հանրության մեջ իր տեղը գրավում է։ Իրականում իհարկե բարդ է, որովհետև ես զրույցի սկզբում ասացի, որ այդ անկալումը մենք ամբողջ հասարակությունն է փոխվում, դա մենակ եկեղեցու խնդիրը չի, մենք ամբողջությամբ մեր ժողովուրդն է փոխվում։ Մենք 600 տարվա ընթացքում պետություն չենք ունեցել, եւ այդ 600 տարվա բացը փորձում ենք 20-30 տարում, ասենք, արագացված տեմպերով լուծել, ինչ որ բան ստացվում, ինչ որ բան չի ստացվում, վելիսխալներ կլինեն, անկասկած, դա ցանր ճանապարհ։ Մենք այդ տրանսֆերի ընթացքում ենք մեր ամբողջ ժողովուրդը եւ Հայաստանի Հանրապետությունն է։ Խնդիրը իրական շատ բարդ է բոլորիս համար, բայց ես կարծում եմ, որ եկեղեցին ունակ է, այդ ռեսուրսը ունի եւ կարող է մնալ ակտուալ, որովհետև ինքը հոգևոր իմաստով եթե ակտուալ է, ինքը ընդհանրապես պետք է ավելացնի այդ քաղաքական եւ սոցիալական ակտուալությունը, եւ ես կարծում եմ, որ նորովի ինքը իր տեղը կարա վեր գտնի, եւ այդ իմաստով կասկածեմ, դա աշխատանքի խնդիր է, դա ինչ որ կանխորոշված կամ ֆատալ բան չի, կարծում եմ, որ կստացվի, որովհետեւ իհարկե խոսքը չի գնում, ասենք, մոդայի հետևից ընկնելու եւ ձևականացնել, բնավ ոչ, այդ ամեն ինչ պետք է արվի իհարկե շատ լուրջ եւ հիմնավոր մտածված, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այդ խնդիրը լուծելի է։ Պարոն Թորոսյան, ձեր կարծիքով եկեղեցին այս երկրություն եւ հասարակությունը նույնպես չէ, որ ծա միան եկեղեցու խնդիրը չի, այդ դա նշանակում է նաեւ հասարակության խնդիրն է, թե մասը եկեղեցին հասարակության։ Այս ավանդականի եւ նորի, ինչպես ավանդական կառույցը իր առանցքը լինելով տինկավի որպես ժամանակակից, այո, այս ընկալումը եւ էությունից դուրս մի կողմից չի կարող դուրս գալ իր էությունից, մյուս կողմից պիտի մնա անընդհատ ժամանակի մեջ առկա, եւ եթե ունենայինք մենք այլ այսպիսի կառույցներ, նրանք նույնպես այս խնդիրը հաստատ կունենային։ Եկեղեցին ունի այս փորձառությունը անցնելու նաև այս խնդիրների միջով։ Դեք կենսագործունեության երաշխիքներից մեկը ավանդական լինելն է, որովհետև հազարամյա գոյության ընթացքում տարբեր հասարակական հարաբերություններ են փոխվել, սկսած ավատատիրական հարաբերությունից ընդդուք մինչև կապիտալիստական հարաբերություններ, եւ եկեղեցին այդ բոլորը տեսել է, բայց իր կառավարման, նվիրապետական, դավանական ոլորտներում փոփոխության չի գնացել, եւ դա է թերևս նրա կենսագործունեության մեծ երաշխիքը։ Այսօր
Թերևս կարևոր պահանջմունքներից մեկը հասարակության դա տեղեկատվության ազատությունն է եւ հասանելիությունն է։ Եթե եւ կարծում եմ սխալաբար ընդունվել է, որ եկեղեցին փակ կառույց է եւ այնտեղ տեղ իրադարձությունները միշտ չէ, որ ուրեմն հասարակության հասանելի են եւ այլն, եւ գիտեք հետաքրական մի բան կա, այսօր իմ ընկերներից, իմ շրջապատի հարազատներից շատերը նույնիսկ կարող է զարմանքով են ուրեմն տեղեկանում այն մասին, որ Հայաստանում ընդհանրապես աշխարհում գոյություն ունի կրթական մի հաստատություն, որտեղ ուսումը անվճար է, խոսքը Գևորգյան հոգևոր ճեմարանի մասին է, եւ ընդհանրապես կրթական հաստատությունների մասին, որ պահում է եկեղեցին, եւ ոչ միայն անվճար է, այլեւ եկեղեցին հոգում է նաեւ սաների կենսական խնդիրներ, եւ սա թերևս այդ փոփոխությունը պիտի լինի եկեղեցու գործունեության լուսաբանման, եթե թերևս եթե ճիշտ եմ ես այդ տեսանկյունից, որովհետեւ եկեղեցին հասարակական կյանքի շատ բնագավառներում այսօր կա, սկսած բարեգործությունից, սոցիալական ծրագրերից, եկեղեցին վերականգնել է շատ մի կարևոր ավանդույթ բանակի այդ համագործակցությունը, մենք երկար ժամանակ ունեցել ենք քահանաներ, որոնք այսպես շարժական սեղան կիրառելով եկեղ բանակ արշավանքների ժամանակ հոգացել են զինվորների եւ զորքի հոգեվոր պետքերը, եւ օտարի տիրապետության մուսուլմանների տիրապետության ժամանակ դրանից զրկվել են, հետո նորից վերականգնել են, այսինքն եկեղեցին բոլոր բնակավարներում այսօր իր ներդրումը ունի, եւ ինչպես նաեւ Հայաստանի սփյուռք, եւ կարծում եմ, որ դրանք խորացնելով պիտի նաեւ փոքրինչ ավելի շատ երևի թե այդ մասին լուսաբանել, եւ հասարակությունը շատ ավելի տեղեկություններ իմանա կատարվող տարբեր ծրագրերի մասին, եւ կարծում եմ նաեւ առաջնորդվել են այն առումով, որ արած ներկայացնելը կարող է դիտվի որպես եկեղեցուն վերապահված առաքելությունը գովազդելու կամ ինչ-ինչ այլ նպատակներով, բայց կարծում եմ, որ այսօր այդ մասին հասարակությանը տեղեկացնելը եւ շատ ավելի լայն շրջանակով տեղեկացնելը միայն եւ միայն կարող է նպաստավոր լինել, եւ հասարակությունն էլ շատ խնդիր այդ մասին տեղեկանալով կարող է նաեւ իր կարծիքը հայտնել այս կամ այն, ուրեմն եկեղեցական կյանքի այս կամ այն բնագավառում իր ցանկացած փոփոխությունների մասին, այսինքն ինչպես ուզում տեսնել հոգեորականին, այս մի հատկանիշը փոխել այն մի հատկանիշով, հասարակության չփումները տեղափոխել այլ բնագավառ կամ փոքրինչ ավելի խորացնել կամ որևէ բնագավառում ավելի կրճատել եւ եկեղեցին դարձնեն ավելի համահունչ մեր ժամանակներին, բայց միևնույն ժամանակ պահպանելով ավանդական։ Ասած ես ամենևին չի նշանակում եկեղեցին ժամանակակից չէ եւ եկեղեցին անհաղորդ այսօրվա աշխարհընկալմանը, քաղաքական պահանջմունքերի, այո, շատ հաղորդ է հակառակը։ Կարծում եմ, որ հասարակության եւ ավանդականը պահելով հանդերձ պիտի լինի երկխոսության թերևս ավելի խորացում, միևնույն ժամանակ տեղեկատվության շատ ավելի լայն շրջանակով դրամադրելու պարագայում։ Իմ կարծիքով, օրինակ, ես իշքը պատմությունից գիտենք, որ եկեղեցիներին վանքերինքից, գիտեմ, բուժօգնություններ տրամադրվում 4 տարից սկսած եւ այլն։ Իմ կարծիքով, օրինակ, եկեղեցին կարա հոգեբանական ամեն մի վանք կամ եկեղեցի հոգեբանական անվճար ծառայության կենտրոն լինի, իր կարծիքով կարող է եկեղեցին իր վրա վերցնի նաև որոշակի ավելի ընդարձակ կրթական ծրագրերի իրականացումը, կամ եկեղեցին կարող է ավելի ակտիվ լինի քաղաքականության մեջ, իհարկե հասկանալով, որ մեր քաղաքականությունը մեկ աշխարհիկ պետություն է, անջատ է եկեղեցին եւ պետությունը, բայց ես կարծում եմ, որ եկեղեցին կարող է մեր ժողովրդին հուզող հարցերում, չգիտեմ, անարդարության, բազմաթիվ խնդիրներ լինում, դժգոհության մարդկանց պատճառներից մեկը նա էր, որ բազմաթիվ խնդիրներ ուներ ժողովուրդը, հա, եւ եկեղեցու, այսպես ասած, աջակցություն եւ շունչը կողքը չեր զգում։ Ես կարծում եմ, այդ իմաստով եկեղեցին պիտի ոչ թե իշխանության կողքը լինի, դա չեմ առաջարկում, այլ հակառակը, բազմաթիվ խնդիրներ կան, չգիտեմ, մարզպետներ կան, գյուղապետեր կան, փոքր մարդիկ կան, որոնք չինովնիկներ, որոնք մարդկանց նեղացնում են եւ այլն, եւ այլն, իսկապես իրանք, որովհետեւ քանի որ ամբողջ երկրում մեկով են գործում, իրանք շատ լավ գիտեն ով ինչ անում եւ այլն։ Ես կարծում եմ, որ եթե այդ իմաստով եկեղեցին ավելի ակտիվ լինի,
կարծում եմ, որ արձագանքը շատ դրական կլինի եւ այդ մի քանի ոլորտները միգուցե կարելի է ինչ-որ բան ավելացնել կամ պակասացնել իմ ասացից, բայց ամեն դեպս ինքը պետք է լինի ակտուալ, ինքը պետք է լինի սոցիալապես պահանջված մարդկանց համար, իրանց առօրյա հոգսերում, պրոբլեմներում, չգիտեմ, դժբախտություններում, մեկին նեղացրել են կամ մեկը ինչ-որ խնդիրներ ունի, այդ խնդիրները, որոնք եկեղեցից դուրս է, դրա համար ասացի, որ չի կարող մարմնի նպատակը լինի հենց ինքը մարմինը, դու պետք է ավելի ընդարձակ բան վերցնես, երբ որ այդ ամեն ինչը կատարվի, դա արդեն ես կարծում եմ, որ այդ իմաստով ինքը դանդաղ իհարկե սխալներ անելով, փորփրելով, փորձանելով եւ այլն, բայց ժամանակի ընթացքում կարող է իր համար նոր գործառույթը ձեւորել եւ մնալ ոչ միայն ակտուալ, այլ հայտնաբերել իրեն շատ ավելի նոր գործառույթների մեջ եւ որպես ավանդական կառույց նաեւ մնալ ավանդական լինել եւ ժամանակակից պահանջված։ Ես համոզված եմ, որ լայն քննարկումների առիթ է տալու դա։ Նույնիսկ մեր այսօրվա հաղորդումը գուցե տա, որովհետև եկեղեցին հենց հայ եկեղեցին որպես ազգային եկեղեցի եւ պատմական տարբեր ժամանակներից մինչ օրս դավանական կրոնացեսական գործառույթներից բացի այնքան գործառույթներ է հանգամանքների բերումով վերցրել եւ իրականացրել ազգային պետական սոցիալական շարքերի մեջ կանգնած են եւ դա շատ դրական արձագանք ունեցավ եւ այլն, եւ ես կարծում եմ, որ այդ իմաստով եկեղեցին իհարկե իր անելիքը ունի եւ խոսքը ունի իհարկե շահեն բոլորը, եւ շարքային քաղաքացիները, եւ պետությունը, եւ եկեղեցին, եւ հավատացյալները, եւ ոչ հավատացյալները, բոլորը կշահեն։ Միակ կառույցն է, որ ունի հազարամյա փորձ, եւ այսօրվա արդյունավետ կենսագործության համար պետք է լինի ժողովուրդ, եկեղեցի եւ պետություն միասնական եւ համախորուրդ գործունեություն, եւ եկեղեցու փորձը հասարակական տարբեր բնագավառներում գործունեության, որ կուտակել է հազարամյակի ընթացքում, պիտի անշուշտ օգտագործվի։ Եվ դա միայն արդյունավետ կարող է լինել։ Համերաշխության, անշուշտ, անշուշտ համերաշխության։ Ամենակարևոր արժեքներից մեկը, որին մենք փորձում ենք հասնել, չէ՞։ Շնորհակալություն զրույցի համար։ Երրորդ հազարամյակի տաղավարում արդի խնդիրները հասարակական կյանքի տարբեր հարցերի շուրջ կշարունակվեն, քննարկումները կշարունակվեն, ամենայն բարիք։